Գեղարքունիքի մարզպետ Գնել Սանոսյանն աշխատանքային այցով եղել է Լիճ կամայքում։ Ֆրանսիայում կնքվել է Գեղարքունիքի ձեր ապակենտրոնացված համագործակցության հերթական պայմանագիրը։ Սարուհանում սուբվենցիոն ծրագրով ասֆալտապատվում է Գրիշա Դարբինյան փողոցը։ Եթերում Գեղամա օրլրատվականն է, այսօր 14 նոյեմբերի օրը 5:07 բարի երեկո։ Նոյեմբերի 12-ին Գեղարքունիքի մարզպետ Գնել Սանոսյանն աշխատանքային այցով եղել է Լիճ կամայքում, որտեղ մասնակցել է նորակառույց մանկապարտեզի բացման արարողությանը, ապա այցելել է Մարտունու, Ծննդատուն և Հիվանդանոց դիտարկելու նոր ձեռբերված սարքավորումների աշխատանքը։ Նոյեմբերի 12-ին Լիճ կամայքում տեղի ունեցավ նորակառույց մանկապարտեզի բացման արարողությունը։ Բացման հանդիսավոր արարողությանը մասնակցեցին Գեղարքունիքի մարզպետ Գնել Սանոսյանը, Լիճ համայնքի ղեկավար Գնել Գրիգորյանը, Գեղարքունյաց թեմի հոգևոր հովիվ Տեր Գնել Քահանա Մարտիրոսյանը, համայնքի բնակիչներ։ Նորակառույցում բացվել է 3 խումբ 96 տեղով։ Աշխատակազմը լիովին պատրաստ է երեխաներին նախադպրոցական անհրաժեշտ կրթություն ու դասերակցություն ապահովելու համար։ Մանկապարտեզը գործելու է շուրջ տարիա, կարող է ապահովել մինչև 100 տեղ։ Սակայն համայնքում պահանջարկը շատ ավելին է։ Ուրախություն բոլորիս, վերջապես Լիճքը մանկապարտեզ ունեցավ, համայնք, որը մոտ 5000 բնակիչ ունի եւ երբեք նույնիսկ սովետական տարիներին մանկապարտեզ չի ունեցել։ Մոտ 100 երեխա կա հաճախի մանկապարտեզ հիմա Լիճքում եւ Լիճքում առաջիկայում պետք է մտածենք մանկապարտեզ նաեւ ընդլայնելու մասին, որովհետեւ երեխաների թիվը ավելի շատ է, քան Հայաստան մանկապարտեզը կարող է սպասարկել։ Գնել Սանոսյանը շրջեց մանկապարտեզում, ծանոթացավ շենքային, գույքային եւ ուսումնադասերակցական պայմաններին։ Մանկապարտեզի տնօրինի ներկայացմամբ մանկապարտեզում կեցության, ուսումնառության եւ ստեղծագործական ձիրքերի զարգացման համար ստեղծված են բոլոր անհրաժեշտ պայմանները։ Կրթօջախը կառուցվել է Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամի միջոցներով եւ Լիճքի համայնքապետարանի համաֆինանսավորմամբ։ Ծախսվել է շուրջ 150 միլիոն դրամ, որից 15 միլիոն դրամը կազմել է Լիճքի համայնքապետարանի համաֆինանսավորումը։ Միջոցառման ընթացքում գեղարվեստական կատարումներով հանդես եկան Լիճքի մշակույթի տան Լիճք ազգագրական ժողովրդական երգի պարի խմբի սաները։ Լիճքում Գեղարքունիքի մարզպետ Գնել Սանոսյանն այցելեց նաև համայնքի միջնակարգ և հիմնական դպրոցներ, ծանոթացավ ուսումնական պարապմունքների ընթացքին ու պայմաններին։ Մարզպետը Լիճքում դիտարկեց նաև Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի միջոցներով և համայնքապետարանի համաֆինանսավորմամբ կառուցվող ֆուտբոլի փոքր խաղադաշտի շինարարական աշխատանքները, որոնք արդեն մոտենում են ավարտին։ Գեղարքունիքի մարզպետն այնուհետև այցելեց Մարտունու ծննդատուն և բժշկական կենտրոն, դիտարկելու ձեռք բերված նորագույն սարքավորումների աշխատանքը։ Ծննդատանը ձեռք ենք բերել սոնոգրաֆիական նոր սարքավորում, որը վերջին սերնդի է, հագեցված է բոլոր անհրաժեշտ պարամետրերով և նորանոր հետազոտություններ անելու և շատ որակյալ հետազոտություններ անելու հնարավորություն է տալիս։ Մարտունու հիվանդանոցում ձեռք բերեցինք լաբորատոր սարքավորումներ, որոնք հնարավորություն են տալիս, որ հիվանդանոցի լաբորատորիան իր անալիզների արդյունքներով, որակով ոչ մի կերպ չզիջի հայաստանյան, այլ հատկապես մասնավոր հիմնարկներին, այնպես որ որակը բարելավելով մենք նպատակ ունենք, որ մեր բնակիչների հիվանդանոցում մասնակցեն հետազոտությունները և շեշտեմ, որ հիվանդանոցում դրանք ավելի մատչելի կազմակերպում։ Նաև դիտարկեցինք դիահերձարանի հետ կապված խնդիրները, որտեղ նոր շենքի կառուցման դեպքում այժմյան գործող դիահերձարանի շենքը պետք է քանդվի։ Բացի այդ, նաև մենք ունենք այդ շենքում լրջագույն խնդիրներ վիճակի հետ կապված և նախատեսում ենք հին շենքը վերանորոգել և որոշ ժամանակ հետո արդեն աշխատանքները պետք է ընթանան այդտեղ։ Բուժ հիմնարկները լաբորատոր և գործիքային սարքավորումները ձեռք են բերել իրենց տնտեսված միջոցների հաշվին։ Մասնագետների հավաստմամբ ծննդատան նորագույն սարքավորումը հայտնաբերում է մանկաբարձագինեկոլոգիական, ինչպես նաև երակների և պտղի անոթների հետ կապված հիվանդությունները, տարբեր տեսակի առատներ, որոնք հնարավոր կլինի կանխարգել ժամանակին։ Իսկ հիվանդանոցում առկա սարքավորումը հնարավորություն է տալիս իրականացնել շուրջ 300 տեսակի հետազոտություններ։ Հասմիկ Շահբազյան, Խոսրով Խելղացյան, Ֆելիքս Ղազարյան, Քյավառ հեռուստաընկերություն, Եղամա օր։
Գեղարքունիք իզեր ապակենտրոնացված համագործակցությունը գործում է 2004 թվականից, 2019-ից 2021 թվականների համար համագործակցության պայմանագիր է ստորագրվել 2019 թվականի նոյեմբերի 8-ին, երբ Գեղարքունիքի մարզպետ Գնել Սանոսյանի ղեկավարած պատվիրակություն ներավիրվել էր Գրենոբլ։ Հայաստանի Հանրապետության Գեղարքունիքի և Ֆրանսիայի Հանրապետության իզերի մարզերի միջև ապակենտրոնացված համագործակցությունն էլ ավելի զարգացնելու և համագործակցության նոր հուշագիր ստորագրելու նպատակով նոյեմբերի 5-ից 8-ը իզերի դեպարտամենտալ խորհրդի հրավերով Գրենոբլ էր մեկնել Գեղարքունիքի մարզպետ Գնել Սանոսյանի ղեկավարած պատվիրակությունը, որի կազմում էին Գեղարքունիքի մարզպետի օգնական Նարեկ Մանուկյանը, Գեղարքունիքի մարզպետանի զարգացման ծրագրերի զբոսաշրջության և վերլուծության բաժնի վարիչ Իզեր Գեղարքունիք համագործակցության ծրագրերի համակարգող Վարդու Հիմնացականյանը, Սևանի քաղաքապետանի ներկայացուցիչներ, քաղաքապետ Սարգիս Մուրադյանի ղեկավարությամբ։ Գրենոբլում Գեղարքունիքի մարզի պատվիրակությունները հանդիպում էր ունեցել Աֆրատ և Իրապա տուրիստական ընկերություններում։ Կողմերը քննարկել են տուրիզմի ոլորտին առնչվող մի շարք թեմաներ։ Ֆրանսիական բժշկական օգնություն և զարգացում ասոցիացիայի անդամների հետ քննարկվել են Գեղարքունիք իզեր ապակենտրոնացված համագործակցության շրջանակներում 2019 թվականին իրականացվող ծրագրերը, խոսել 2020 թվականի ծրագրային հեռանկարների մասին։ Իզերի մարզից ստացած հրավերի շրջանակներում մարզպետ Գնել Սանոսյանը հանդիպում է ունեցել Գրենոբլի և Դոֆինեի հայ մշակույթի տանը, ջերմ ու բարեկամական զրույց և մտքերի փոխանակում անցկացրել իզերում գործող և հայկական սփյուռքը ներկայացնող ասոցիացիաների ներկայացուցիչների հետ։ Նոյեմբերի 8-ին իզերի դեպարտամենտի շենքում Գեղարքունիքի մարզպետ Գնել Սանոսյանը և իզերի դեպարտամենտի նախագահ Ժան-Պիեր Բարբիեն ստորագրել են իզեր Գեղարքունիք ապակենտրոնացված համագործակցության 2019-2021 թվականների պայմանագիրը, ըստ որի կողմերը կշարունակեն և կխորացնեն համագործակցությունը տուրիզմի, ֆրանսերեն լեզվի ուսուցման և տարածման, մշակույթի և առողջապահության ոլորտներում։ Պայմանագիրը, որ այսօր ստորագրելու ենք, շատ հին պատմություն ունի։ Կապերը 2004 թվականից են սկսվել, և սա կխորացնի բարեկամական հարաբերությունները, որ հաստատվել են երկու կողմերի միջև։ Ես հաջողություն եմ մաղթում այս համագործակցությանը, թող խորանան և նորանոր ձեռբերումներ գրանցվեն այդ համագործակցության ընթացքում։ Իսկապես Գեղարքունիքի մարզի և իզերի դեպարտամենտի համագործակցությունը բավական երկար պատմություն ունի, և այսօր մենք բոլորս այդ պատմությունը ավելի ենք ամրապնդելու մեր համաձայնագրի հարմարման և ստորագրման, և ամենակարևորը, որ ես ուզում եմ ընդգծել, հետևյալն է. Երկու ուղղությամբ անընդհատ հաջողություններ են գրանցում։ Առաջինը դա մարդկային շատ ջերմ հարաբերություններն են, որոնք գնալով ավելի ջերմ են դառնում, ինչը անչափ կարևոր է, և երկրորդը այդ ջերմությունից նաև գալիս է, որ մենք անընդհատ հաջողում ենք համատեղ ծրագրեր իրականացնել։ Համոզված եմ, որ այս երկու լավ թիմերը միասնական կարող են ցանկացած դժվարություն և խոչընդոտ հաղթահարել և ավելի առաջվել։ Այս տարիների ընթացքում բավական աշխատանք է կատարվել բոլոր ոլորտներում, և ես ուրախ եմ, որ մենք նաև ավելացնում ենք մշակութային ոլորտը, և հայ ու ֆրանսիացի ժողովուրդը տարեց շարունակ նաև մշակութային ինտերեսական առումով շատ կապված ենք իրար հետ, և այս համագործակցությունը նաև հայ-ֆրանսիական բարեկամության յուրահատուկ օրինակ։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր բոլոր նախորդային գործընկերներին, ովքեր այս համագործակցության հիմքերը դրել են և աշխատանք են տարել այս ուղղությամբ։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել շատ ջերմ ընդունելության համար։ Ես ուզում եմ նաև կիսել իմ այն տպավորությունները, որ դուք ինչ դրական ու ջերմ վերաբերմունք ունեք մեր հայ համայնքի նկատմամբ, և այդ առումով նույնպես շնորհակալություն հայտնել։ Գիտեմ սրանից լավ կարող է լինել թե չէ, բայց ամենից շատ լավ է։ Բոլորիս նորանոր հաջողություններ եմ մաղթում, առողջություն եմ մաղթում, և դեպի նոր հարաբերությունների հաստատում և հարաբերությունների խորացում։ Պայմանագիրը ստորագրվել է Լիոնում Հայաստանի փոխհյուպատոս Գայանե Մանուկյանի, մշակույթի ժառանգության և ապակենտրոնացված համագործակցության հարցերով փոխնախագահ Պատրիկ Կուրտոյի, իզեր Գեղարքունիք համագործակցության օպերատորների, հայկական սփյուռքի ներկայացուցիչների մասնակցությամբ։ Գեղարքունիքի մարզպետ Գնել Սանոսյանի ղեկավարած պատվիրակությունն այնուհետև Գրենոբլում հրավիրվել է մասնակցելու Սևանի և Գրենոբլի քաղաքապետարանների միջև 2020-2022 թվականներին ապակենտրոնացված համագործակցության պայմանագրի ստորագրման արարողությանը։ Այս ընթացքում Գեղարքունիքի մարզի պատվիրակությունները հրավիրվել են մասնակցելու մշակութային մի շարք միջոցառումների,
Տեղի են ունեցել նաև նվերների փոխանակման արարողություններ։ Հասմիկ Շահբազյան, Քյավառ հեռուստաընկերություն, Եղամաօր։ Սարուխանի համար 1 միջնակարգ դպրոցի աշակերտները, ուսուցիչներն ու բնակիչները այսուհետ կքայլեն մաքուր ու բարեկարգ ճանապարհով։ Սարուխանի Գրիշադ Արփինյանի անվան փողոցն ասֆալտապատվում է Հայաստանի Հանրապետության կառավարության սուբվենցիոն ծրագրով։ Արդյոք ժամանակներն էլ այստեղ են դետի տրակտերներով գալիս այստեղից օբրանքի խանում են գլխավոր տարածքն որ բարձում են տոնումին։ Օնոնցանելի ճոմփայր։ Սարուխանցի Ժորագսպոյանը նկարագրում է իրենց թաղի անիշելի ժամանակներից մինչև մեր օրեր ձգված ճանապարհի վիճակը, որը թվում էր երբևէ չէր էլ ասֆալտապատվելու։ Լավ, այլի փրկվանք։ Այժմ անցանելի, իսկ առաջիկա օրերին արդեն ամբողջությամբ հարթ ճանապարհ ունենալը փրկություն համարող բնակիչները ոգևորված են ընթացող աշխատանքներով։ Սարուխանի 1300 գծամետր երկարություն, 6 մետր լայնություն ունեցող եւ Գրիշադ Արփինյան աննկարող փողոցն ի վերջո կլինի ասֆալտապատ։ Ասֆալտապատվող հատվածը միմյանց է կապում Կարմիր գյուղ Սարուխան ճանապարհը եւ շարունակվում է դեպի գյուղի համար 1 միջնակարգ դպրոց։ Ուստի աշակերտների եւ ուսուցիչների համար մաքուր ու հարթ փողոցով անցնել ինչ խոսք հաճելի է լինելու։ Շատ վատ վիճակ էր մեր ճանապարհները, դպրոցի ճանապարհը, մեկա շատ լավ, ասֆալտապատած շատ լավ։ Այս փողոցի հիմնական կարևորությունը նաեւ որ նախ կապում է դպրոցի հետ եւ ուսուցիչների եւ երեխաների համար շատ աճելի կլինի, որ նորմալ ճանապարհով գնան։ Նաեւ մենք նախատեսել ենք ջրահեռացման բաց համակարգ կառուցել, քանի որ տեղանք հենց տեղից գրունտը թույլ է եւ ժամանակին շատ վատ վիճակում է եղել, մի թեթեւ անձրևներից բան գրեթե անանցանել էր դառնում, ինչքան ընթացի կոսմետիկ արտեցումներին կանոն մի ամիս երկու նույն պատմություններ եւ կարան սեզոնին եւ ամռան սեզոն եւ ցանկացած բացի ծմերանից։ Ճանապարհը կառուցվում է Հայաստանի Հանրապետության կառավարության սուբվենցիոն ծրագրով, որի արժեքը կազմում է 77 միլիոն դրամ։ Գումարի 40%-ը ներդնելու է համայնքը, որին մասնակցություն են ցուցաբերել նաեւ այս թաղի արտերկրում գտնվող գործարար սարուխանցիները։ Իդեպ, այս եւ նախորդ տարվա ընթացքում դարձյալ սուբվենցիոն ծրագրերով Գրիշադ Արփինյան փողոցն ամբողջությամբ լուսավորվել է։ Լուսատուները որակյալ են ու խնայող։ Փողոցի ասֆալտապատման աշխատանքներն իրականացնում է Գավառ ՉՇՇ բաց բաժնետիրական ընկերությունը։ Ես հույսով եմ, որ մենք այս աշխատանքից պատվով դուրս կգանք։ Հիմնականը պետք է ուշադրություն դարձնենք որակին, այսինքն նախագծով ինչ նախատեսվել է, այն կետարկետ բոլորը պետք է կատարվի եւ ամեն օր անձամբ ես կամ գյուղապետարանի համապատասխան աշխատողները անդադ տեղում են լինում։ Հաջորդ տարի համայնքի բյուջեով կբարեկարգվեն նաեւ փողոցի մայթեզրերը, իսկ ինչպես վարվել արագ վարող վարորդների հետ։ Դպրոցի ճամփա է, հարկավոր է անվտանգության թմբիկների հարց լուծել, մտահոգված են բնակիչները։ Ժողովրդի պահանջն է, մարդիկ իրոք մեր երիտասարդները մի քիչ արագ են վարում, անանդ որ եթե ճանապարհը ասֆալտապատ լինում, այս նկատնելով նաեւ որ դպրոցի ճանապարհը իհարկե նախագծով չեն նախատեսել, բայց լրացուցիչ պայմանագիր կգնքենք արդեն զուտ գյուղապետարանի բանով, մի քանի տեղ այն ավելի բանուկ տեղերը խաշմերուկներում կկառուցենք։ Աշխատանքները կավարտվեն մինչև նոյեմբերի 30-ը, թեև շինարարները հաշվի առնելով արևոտ եղանակները խոստացել են ասֆալտապատումն ավարտել նախատեսվածից շուտ։ Տիգրան Ուակիմյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Եղամաօր։ Եղամա օրլրատվականի այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մնացեք խաղաղությամբ։